Բարձր սիրելի բարեկամներ, թույլ տվեք ողջունել ձեզ և հույս հայտնել, որ ամեն ինչ նորմալ է։ Ես կարծում եմ այս օրերի ընթացքում, իհարկե, բոլորս բավականին լարված հետևում ենք, թե ինչպես է լինում զարգացումները և քանի հոգի են, քանի հոգու մեջ է հայտնաբերվում կորոնավիրուսի վարակ, և քանի որ այս հարցը բոլորիդ հետաքրքրում է, ես ուզում եմ այսօր մի քանի, այսպես վառով ձեզ ներկայացնել, ինչպիսին է իրավիճակը Տավուշի մարզում։ Նախ ասեմ, այս պահի դրությամբ մարզում մեր 5 հայրենակիցների մոտ հայտնաբերվել է կորոնավիրուս։ Բոլորը գտնվում են համապատասխան բուժ հաստատություններում, բարեբախտաբար բոլորը այնպիսի վիճակում են, որ ես կարծում եմ որևէ մեծ ռիսկեր չկան, որ իրենք իրենց բուժումը կլինի կանոնավոր ձևով և իրենք անպայման կվերադառնան նորմալ կյանքի շատ շուտով, երբ որ սա անվանց կարգով այդ ժամկետը անցնի։ Բոլորն էլ, ոչ մեկը նրանցից ռիսկային տարիքի մեջ չեն և որևէ մեկի մոտ խիստ սիմպտոմներ չկան, դրա համար եկեք շուտ ապակինում ցանկանանք մեր հայրենակիցներին։ Երկրորդ, ուզում եմ ասել, որ բոլոր դեպքերը ըստ էության նախկինում հայտնաբերված աղբյուրներից են և որևէ նոր աղբյուր չունենք։ Սա երկրորդ կարևոր ինֆորմացիան է, որ ուզում եմ դուք իմանաք։ Սա նշանակում է, որ մենք կարողանում ենք հնարույնս այսպես սեղմված պահել օղակը վիրուսի տարածման հետ կապված, և դա մենք անում ենք և մեր մասնագետների ջանասեր աշխատանքի և հետևական աշխատանքի պատճառով, այն կազմակերպությունների և այն անձանց, ովքեր ներգրավված են այդ աշխատանքում և 24-7 ռեժիմով ըստ էության աշխատում են, և ուզում եմ հերթական անգամ արդից օգտվեմ, շնորհակալություն հայտնեմ բոլորին իրենց ջանքերի համար և պրոֆեսիոնալ մոտեցման համար։ Դա նաև մեծապես պայմանավորված է յուրաքանչյուրիցս, յուրաքանչյուրիս վարքագծից, յուրաքանչյուրիս հետևողականությունից այն հարցերի շուրջ, որոնք որ ըստ էության ձևակերպված են արդեն բազմիցս սանիտարա հիգենիկ կանոնների պաշտպանության, մեր սեփական պատասխանատվության, ոչ միայն մեր նկատմամբ, այլև մեր շրջապատի նկատմամբ։ Ընդ որում շատ կարևոր է, որ գիտակցենք, որ այս հետևողականությունը պետք է լինի ոչ միայն մեր ընտանիքում, ոչ միայն մեր տանը, ոչ միայն փողոցում, այլև նաև այն մարդկանց համար, ովքեր հատկապես աշխատում են այս օրերին, դրանք առևտրի ոլորտի աշխատակիցներն են, դրանք սպասարկման որոշ ծառայությունների աշխատակիցներն են, դրանք արտադրական որոշ ձեռնարկություններն են, որոնց գործունեությունը արգելված չէ, և ես խնդրում եմ, որպեսզի և գործատուները և այդ աշխատակիցները շատ զգոն և ուշադիր լինեն բոլոր կանոնների պահպանմանը։ Կանոնների վրա չեմ կանգնի, որտեղ դրանք արդեն սահմանված են, կարծեմ բոլորս անգիր գիտենք դրանց մասին։ Հարգելի հայրենակիցներ, ուզում եմ, որ մենք սրանով հանդերձ այնուհանդերձ ներքուս հանգիստ լինենք, որ մեր հարաբերությունները շատ անկեղծ են և արդար են, և իսկապես համապատասխան կազմակերպությունները և անձին, ովքեր պատասխանատու են այս ամենի ընթացիկ կառավարման, կարգու կանոնի պահպանման, իրավիճակի հսկողության, բոլորը իսկապես իրենց աշխատանքը շատ լավ են կատարում, և ոչ միայն լավ են կատարում, այլև ամեն օր մենք փորձում ենք, որպեսզի այդ աշխատանքի որակի մեջ ևս դրական փոփոխություններ լինեն։ Արդեն նշել ենք, որ այս պահի դրությամբ մենք մարզում ունենք 7 մեծ և փոքր սանիտարական անցակետեր, որտեղ է ունենում որոշակի հսկողություն։ Ասեմ ձեզ, որ այս անցակետերում մենք շատ հազվադեպ ենք հանդիպում հայտնաբերում անձանց, ովքեր որ
տանտ են կամ շատ քիչ են լինում անձինք, ովքեր որ թույլտվություն չունեն այս միգրացիոն շարժերի, բայց այս անցակետի կարևորությունը նրա մեջ է, որ մենք կարողանում ենք ի սկզբանե ֆիքսենք այն անձանց, ովքեր որ ունեն հատուկ հսկողության կարիք, եւ նաեւ դա լրացուցիչ անգամ իրենց զգացվածնում է իրենց վարքագծի մեջ։ Դրանք հատկապես այն անձինք են, ովքեր որ արտերկրից կամ այլ տարածաշրջաններից գալիս են տավուր եւ մի օր, մի քանի օր պիտի անցկացնեն այստեղ, եւ այդ մարդիկ կտնվում են մեր համապատասխան ծառայությունների, համայնքապետարանների, բուժ հաստատությունների ուշադրության կենտրոնում։ Հաջորդը, որ ես կուզենայի կրկին անգամ ավելորդ չհամարելով առանձնահատուկ նշել, դա մեր մասնակցությունն է գյուղատնտեսության, գյուղատեսական աշխատանքներին։ Ես խնդրում եմ, որպեսզի բոլորը հնարավորինս ակտիվ լինեք և ձեր աշխատանքները այս օրերին չդադարեն։ Իհարկե, նորից եմ կրկնում, լիարժեք պահպանելով սանիտարական հեռավորությունը և ընդհանրապես այն սանիտարահիգենիկ պայմանները, որոնք որ հայտարարված և հռչակված են։ Ես ուզում եմ, որպեսզի բոլորը հատկապես ուշադրություն դարձնեք ձեր ուրեմն կենսակերպին, առողջ ապրելակերպին, որովհետև իրականում այս ամենի դեմ պայքարի ամենակարևոր եղանակը առողջ դինելն է, բարձր իմունիտետ ունենալն է։ Խնդրում եմ, մի տրվեք գայթակղության տանը, այսպես ալարկոտներ նստելու, որովհետև այսօրին շատերը ուղղակի գտնվում են տանը, այլ ավելի ակտիվ եղեք, հնարավորինս ակտիվ եղեք, և հատկապես գյուղական բնակավայրերի, քաղաքային բնակավայրերի, ովքեր որ բնակավայրում, ովքեր որ ազնատներում են, այդ հնարավորությունը ավելի շատ ունեն։ Խնդրում եմ, հնարավորինս ակտիվ կենսակերպ փորձեք վարեք այս առումով, պարտադիր չի, որ դուրս գաք, շփվեք մարդկանց հետ, կարող եք դառնալ ուղղակի ձեր բակում, դուրս եկեք պատշգամբ, մաքուրը շատ կարևոր է, հետևեք ձեր սննդակարգին, այս առումով եւս կան բազմաթիվ ուրեմն ռեկոմենդացիաներ, որոնցից կարող եք օգտվել, չնայած դուք էլ շատ լավ գիտեք, թե ինչպես անել դա։ Մեր առաջնահերթ խնդիրն է իսկապես առողջ լինելը, առողջ ապրելակերպ վարելը։ Նրանք, ովքեր որ գտնվում են սոցիալապես ծանր վիճակում, խնդրում եմ մեզ անպայման գրեք, մենք այս օրերին հարյուրավոր նամակներ ենք ստացել տարբեր ընտանիքներից, և այս պահին հաշվառում ենք, և այս օրերին նաև հարյուրավոր աջակցություններ ենք, ասես աջակցություն ենք ցուցաբերել հարյուրավոր ընտանիքների, դրանք հիմնականում եղել են ուրեմն սննդի տեսքով աջակցություն։ Մենք հաշվարկել ենք մեկ անսվա պարենային զամբյուղ, որ անհրաժեշտ է մեկ անձի համար առողջ ապրելու, առողջ սնվելու համար, և այդ դրա հիման վրա այսպես միասնական մոտեցմամբ իրականացնում ենք այդ աշխատանքները, այս աշխատանքները շարունակական կլինեն։ Կառավարությունը հայտարարել է սոցիալական աջակցության ծրագրերի մասին, ձեզանից շատերը մտնում են այս ծրագրերի ներքո իրենց կարգավիճակով։ Ես խնդրում եմ, ուշադիր կարդացեք բոլոր այդ կանոնները և առաջնահերթ դիմեք ուրեմն նախարարության, նրանք, ովքեր որ խնդիրներ կունենան տեխնիկական, բովանդակային, այսինքն ընդհանուր իրավիճակը հասկանալու, կասկածներ կունենան, իրենք մտնում են այդ խմբի մեջ, չեն մտնում այդ խմբի մեջ, խնդրեմ գրեք մեզ, զանգեք մեզ, մենք ձևավորել ենք սոցիալական հանձնախումբ, որտեղ ընդ որում ներգրաված են ոչ միայն մարզպետարանի, պետական համայնքային կառույցների ներկայացուցիչները, այլև բոլոր ըստ էության այն կազմակերպությունները, միջազգային բարեգործական հասարակական, ովքեր սոցիալական տարբեր ծրագրեր են իրականացնում մարզում, դուք գիտեք այդ կազմակերպություններից շատերին, դա Հայօգնության ֆոնդն է, դա World Vision Հայաստանն է, դա Հույսի կամուրջն է, և ընդհանրապես ինչքան այդպիսի կազմակերպություններ դուք գիտեք, բոլորին կարող եք դիմել ձեր հարցերով, պարտադիր չի, որ բոլոր հարցերը ուղված լինեն սոցիալական ծառայությունների գործակալությանը կամ մարզպետարանին, և համոզված եղեք, և որ այդ դիմումները անպատասխան չեն լինի, որտեղ մենք ևս ամենօրյա գիշերցերեք հսկում ենք, որպեսզի այդ դիմումները իսկապես օբյեկտիվ արձագանք ստանան, և շուտ մենք պատասխանենք ձեզ, և շուտ մենք հասնենք ձեզ, եթե դուք
դրա կարիք ունեք։ Միաժամանակ իմացեք, որ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի առաջիկայում նաև լինեն ծրագրեր, ակտիվ ծրագրեր սոցիալական աջակցության եւ այն անձին, ովքեր որ այս իրավիճակի պատճառով առանց աշխատանքի են մնացել եւ գուցե դեռ երկար ժամանակ ռիսկային լինի իրենց աշխատանքի վերադառնալը, դա հատկապես վերաբերում է օրինակ туриզմի ոլորտի աշխատողներին։ Մենք ամեն ինչ կանենք այդ մարդկանց, որպեսզի աջակցենք, եթե իրենք դիտարկենալ ոլորտում իրենց աշխատանքը, դա կարող է լինել նույն գյուղատնտեսությունը, կարող են, այսինքն գյուղատեսական ոլորտ կարող է լինել, կարող է լինել այլ ոլորտներ, որոնք որ բավականին մեծ պահանջարկ ունեն, եւ եթե կարիք լինի վերապատրաստման, մենք այդ ծրագրերը պետք է իրականացնենք մարդկանց համար, առաջիկայում փորձենք մեծացնենք նաեւ այլ զբաղության ակտիվ ծրագրերի ծավալները, ինչպիսիք են օրինակ վարձատրվող հասարակական աշխատանքներ եւ նմանատիպ ծրագրեր, որոնք որ կխթանեն ձեր կենսամակարդակի բարձրացմանը, ձեր կայունության մեծացմանը, ձեր ինքնուրույնության մեծացմանը։ Գիտեք, որ անցած տարվա վերջին արդեն ընտանիքային ապահովության գնահատման համակարգում ընդգրկված մի շարք ընտանիքներ եւս մտան ակտիվ ծրագրերի մեջ, մասնավորապես գյուղատնտեսության անասնապահության ծրագրերը իրականացնելու առմամբ։ Ես կարծում եմ, որ սրանք են հատկապես այն կայուն ուղղությունները, ոնց որ մենք ուշադրություն պիտի դարձնենք եւ աշխատենք ձեզ հետ։ Ուզում եմ, որ դուք էլ այս առումով պահանջկոտ լինեք եւ դուք էլ նախընտրեք հատկապես այն ծրագրերը, որոնք որ պիտի ապահովեն ձեր ընտանիքի հեռանկարային անվտանգությունը եւ կայունությունը, ոչ թե պահի տակ, չգիտեմ, 1 ամսով կամ 2 ամսով կամ 1 շաբաթով լուծեն ձեր սոցիալական քննիքները։ Իսկապես մենք մի իրավիճակում ենք հայտնվել, երբ որ բոլորս պետք է մտածենք սրա մասին եւ բոլորս պետք է ներդրում ունենանք այս առումով, եւ տեսնում եք, որ պետությունը իր ծրագրերով փորձում է իսկապես դինել բոլորիս կողքին։ Հաջորդ փաթեթը եւ հաջորդ ուղերձը դա տնտեսական կայունության ապահովման եւ տնտեսական զարգացման ուղղությունն է, եւ այն անձիկ, ովքեր որ հնարավորություն են ձեռնարկությամբ զբաղվելու, իսկ այս դեպքում ձեռնարկություն ասելով մենք նկատում ենք նաեւ գյուղացիներին, ովքեր ունեն հողակտոր, որը կարող են մշակել, ովքեր ունեն ֆերմա, որը կարող են աշխատացնել, ովքեր ունեն հնարավորություն ավելի մեծացնելու իրենց ներուժը, ովքեր գիտեն այդպիսի հնարավորություններ, որ կարող են վարձակալել, գնել, պետությունը ըստ էության առնվազն ապահովում է փոխառության դրամադրում բանկերի միջոցով, ինչ եմ ասում փոխառություն, որտեղ ըստ էության գյուղատեսական բոլոր վարկատեսակները զրոյացվում են, սկսած փոքր միկրովարկերից մինչև 1 միլիոն դրամ արժեության, մինչև որ մի քանի 100 միլիոն դրամ արժեության վարկերը, եւ ես խնդրում եմ, որպեսզի բոլորը շատ ակտիվ լինեք, կապվեք մեզ հետ, ովքեր որ հետաքրքրված են այստեղ եւ արդի երկրում։ Ես շատ ուրախ եմ, որ այս օրերին մենք շատ այսպիսի արձագանքներ ենք ստացել ոչ միայն Հայաստանից, այլեւ արդի երկրում ապրող մեր հայրենակիցներից, ովքեր ցանկանում են Հայաստանում զբաղվել ձեռնարկությամբ, գյուղատնտեսության ոլորտում։ Իսկապես այն ծրագրերը, որոնք որ այս պահին հայտարարված են կառավարության կողմից, դրանք իրենց եւ բովանդակությամբ, եւ ծավալով, եւ հավակնոտությամբ նորություն են, որտեղ նմանատիպ հավակնոտ ծրագրեր մենք չենք ունեցել։ Այլ բան է, որ մենք ամեն օր պետք է աշխատենք, որպեսզի այս ծրագրերը իսկապես հասցեական լինեն, իսկապես հասնեն մարդուն, եւ այս ծրագրերը ոչինչ են, եթե դրանից օգտվողների քանակը մեծ չլինի։ Այս ծրագրերը ոչինչ են, եթե մենք սա վիրուսային չտարածենք մեր բնակիչների մեջ։ Այո, ինձ լսող շատ տնտեսվարողներ, շատ մեր հայրենակիցներ, գյուղացիներ կարող են ասել, որ ախր գիտեք, մենք գնում ենք բանկերին, բանկերը մեզ չեն տալի, որովհետև մենք գրավ չունենք։ Ասեմ ձեզ, որ հիմա կառավարությունը մշակում է նաև գյուղատեսական երաշխիքային հիմնադրամի ստեղծման հնարավորությունը, որը հնարավորություն կտա ձեզ խուսափել այդ պրոբլեմից, որ դուք ունեցել եք նախորդ տարվա ընթացքում։ Այո, մենք տեղյակ ենք այդ խնդրին, մենք տեղյակ ենք բոլոր պրոբլեմներին, եւ այդ պրոբլեմները փորձել ենք վերհանենք, որպեսզի ավելի էֆեկտիվ դարձնենք այն գործիքները, որը ֆինանսական գործիքները եւ տնտեսական աջակցության գործիքները, որ կառավարությունը հայտ, որոնց մասին կառավարությունը հայտարարել է։
Սելի հայրենակիցներ, ավարտելով իմ խոսքը, ուզում եմ մեկ անգամ եւս հավաստիացնել ձեզ, որ մենք իսկապես շատ անկեղծ, արդար եւ ճանասիրաբար փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի ապահովվի առաջին հերթին ձեր առողջապահական անվտանգությունը։ Եվ սա առաջնահերթ խնդիր է մեզ համար, մեր պետության համար, որպեսզի մենք իսկապես կարողանանք հաջողություն արձանագրել այս գործում։ Եվ երկրորդ, մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի մեր տնտեսությունը ոչ միայն չտուժի, այլև մեր տնտեսությունը ավելի զարգանա, որովհետև այն մարտահրավերները, որը մենք պիտի ունենանք այս ուրեմն առողջապահական ճգնաժամը հաղթահարելուց հետո, շատ ավելի պակաս չեն լինելու, այսպես ասենք։ Դրա համար մենք պետք է մտածենք մեր տնտեսական կայունության մասին, մեր տնտեսական զարգացման մասին, որպեսզի սպասվող առաջիկա աշխարակարգում մենք մեր ուրույն հաստատուն տեղ ունենանք, և դրա համար մենք պետք է անենք ավելին, քան թե կարող ենք։ Մենք պետք է մտածենք, թե ինչ փոփոխություն պիտի կատարենք մեր վարքագծի մեջ, աշխատանքային առումով, պրոֆեսիոնալ առումով, մասնագիտական առումով։ Մենք պետք է ամեն օր զբաղվենք ինքնակրթությամբ, որպեսզի մենք ավելի մրցունակ լինենք վաղը։ Հավատացեք, այս մարտահրավերները աշխարհի բոլոր երկրների և բոլոր ժողովրդների առաջ են, և բոլորը գիտեն սրանց մասին, և մենք պետք է ևս անպայման սա արձանագրենք, և իմանանք մի բան, որ եթե մենք տնտեսապես կայուն մեր ոտքերի վրա կանգնած չլինենք, եթե նույնիսկ հաղթահարենք այսօրվա դժվարությունը, վաղվանը մենք չենք կարողանալու հաղթահարել։ Ուրեմն, բոլորիդ կոչ եմ անում, պահպանելով բոլոր վարքականոնները հիվանդության կանխարգելման և մեր և անձամբ մեր և մեր շրջապատի առողջապահական անվտանգության ապահովման համար, մենք ամեն ինչ անենք, որպեսզի մեր մասնագիտական, մեր աշխատանքային ներուժը ևս մեծապես օգտակար լինի մեզ, առանձնապես մեզ, մեր ժողովրդին և մեր երկրին։ Եվ վերջում, կրկին կոչ եմ անում, որպեսզի հատուկ ուշադրություն դարձնենք մեր մեծահասակներին, մեր ծերերին, հոգ տանենք իրենց նկատմամբ, որովհետև իրենք ամենառիսկային գոտում են գտնվում։ Առողջություն բոլորիս, ամենայն բարիք, ես համոզված եմ, որ մենք հաղթահարելու ենք այս հերթական դժվարությունը, և եթե ամեն ինչ ճիշտ անենք, հաղթած ենք դուրս գալու։